Վերջին մի քանի ամիսների մշակութային համապատկերը ներկայացնելով, Մշակույթի նախարարը դարձյալ շեշտադրում է օրենսդրության բարելավման անհրաժեշտությունը։ Հայաստանի Հանրապետության նախագահի հանձնարարականն է, որ առաջնահերթ անդրադարձ կատարվի կինոյի մասին օրենքին, հարթելու ազգային ֆիլմարտադրության խնդրահարույց հարցերը։ Այս պահին պետական աջակցությամբ նկարահանվում է 5 խաղարկային, 12 վավերագրական և 1 անիմացիոն ֆիլմ։ Մինչև տարեվերջ իր անիմացիոն ֆիլմը «Մշոջ առնտիրը» կավարտի ռեժիսոր Սերժ Ավետիքյանը։ Տարվա կինոնախագծերում է ընդգրկված նաև գրող Սերգեյ Դովլաթովին նվիրված ֆիլմը։ Այն կլինի վավերագրական խաղարկային տարրերով։ Հասմիկ Պողոսյանը կարևորում է նաև հայ մշակութային ժառանգության էլեկտրոնային շտեմարանների ստեղծումը, որի ուղղությամբ հսկայածավալ աշխատանքը շարունակվում է առ այսօր։ Վերջին տարիների ձեռքբերումներն դա թանգարանների ուրեմն շտեմարանի ստեղծումը, հայկական հուշարձանների շտեմարանների ստեղծումը, ընդ որում 2 շտեմարաններ, մի շտեմարանը վերաբերում է Հայաստանի տարածքում գտնվող հուշարձանների, մի շտեմարանը վերաբերում է արտերկրում գտնվող շտեմարանների, գորգերի, հայկական գորգերի շտեմարանը 2014 թվականին ըստ էության մեկնարկեց հայկական մամուլի և հայ գրքի շտեմարանների ստեղծումը, և այս տարվա ընթացքում ըստ էության 285 անուն պարբերական մամուլ պատմական իհարկե ուրեմն թվայնացվեց։ 2015 թվականի գերակա ուղություններից է ազգային թատերական կյանքը։ Այս տարի պետականորեն ֆինանսավորվել է 15 ներկայացում և պետական և մասնավոր թատրոններում։ Մայր թատրոնի և համազգայինի հյուրախաղերը Կանադայում և Միացյալ Նահանգներում մեծ հաջողությամբ են անցել։ Նախարարության աջակցությամբ մեկնարկել է նաև Արտֆեստ երիտասարդական փառատոնը, որը բաց հարթակ է արվեստի տարբեր ոլորտների համար։ Նախարարության ուշադրության կենտրոնում է մշակութային կրթությունը։ Այս տարի Դելփյան խաղերում 7 ոսկե մեդալից բացի հայ պատանիները նաև արծաթե ու բրոնզե մրցանակներ են ստացել։ Մինսկ, Փարիզ, Լոնդոն, Սալոնիկ հայկական տաղավարները տպավորիչ ներկայություն են ապահովել գրքի միջազգային տոնավաճառներում։ Իսկ ապրիլյան գրական տապանը կրկին Հայաստան էր բերել ոչ միայն գրչով, այլև հոգևոր միասնությամբ հայրին կապված գրողներին։ Գրական ծրագրերի շարքում պետք է նշեմ, որ մեկ տարվա ընթացքում մենք ունեցանք 2 ուրեմն անգամ գրական տապան փառատոնը, և այս վերջին փառատոնի ընթացքում 12 նոր գիրք ներկայացվեցին արտասահմանցի գրողների կողմից, որոնցից 8-ը վերաբերում են հայոց ցեղասպանությանը։ Հասմիկ Պողոսյանն անդրադարձավ նաև միջազգային խոշոր կառույցների հետ գործակցության ու հաջողություններին։ Նախորդ տարի լավաշն ընդգրկվել էր ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական ժառանգության ցանկում, իսկ այս տարի հայտ է կազմվել և ուղարկվել ՅՈՒՆԵՍԿՕ-ի գրասենյակ ազգային քոչարին ներառելու համար։ Ոչ պակաս արժեքավոր ձեռքբերում է նաև Վենետիկի 56-րդ բիենալեն, որտեղ Հայաստանի տաղավարն արժանացավ ոսկե առյուծ հեղինակավոր մրցանակին։ Հայկական տաղավարի ցուցադրությանը մասնակցում էր Սփյուռքահայ 18 արվեստագետ։ Հայկական մշակութային նվաճումներն ամեն գնով խափանելու թուրք-ադրբեջանական գործերին նոր չէ, որ նախարարությունը բախվում է, բայց ի վերջո հաղթողն արվեստն է, նկատում է նախարարը։ Այս տանն է 18 տարի բնակվել Վիլյամ Սարոյանը, այն այժմ վաճառվել է։ Գրողի Ֆրեզնոյի տան գնորդի և կատարված գործարքի մասին մշակույթի նախարարը մանրամասներ չգիտի, բայց գիտի, որ այն կստանա տուն թանգարանի կարգավիճակ։ Նախարարը պատրաստվում է առաջիկայում մեկնել Ֆրեզնո, հարցը նրա օրակարգում է։ Մշակութային ենթակառուցվածքների զարգացումը նախարարի գնահատման ոլորտի ամենածախսատար խնդիրներից է։ Չնայած ֆինանսական դժվարությունների, փորձում են ընդլայնել արդեն գործող թանգարանների ցուցադրական տարածքները։ Առաջիկայում կբացվի Համոսայանի թանգարանը և Պարույր Սևակի թանգարանի նոր մասնաշենքը։ Աջակցություն կցուցաբերվի Աղասի Այվազյանի և Արթուր Ղարիբյանի թանգարաններին, իսկ Կոմիտասի թանգարանն ու նրա ժառանգության գիտական արժևորումը մշակույթի նախարարը համարում է հոբելյանական տարվա լավագույն արդյունքներից մեկը։ Մարի Խաչատյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։